ինչ որ մի պահ կտրուկ աճեցողների քանակ, այնպես 11 հոտ, եւ այսպես կտրուկ դադարեց, այստեղ ահավոր ժխոր էր, մի կերպ բաներով կարողացան կարգավորել հոսքը մարդկանց, որպեսզի խումբ-խումբ ներս թողնեն, ու անտրամաբանական էր, առավոտյան հանգիստ էր բավականին, ինչպես հիմա եք տեսնում, հա, հանգստություն, եւ եկավ ինչ որ մի պահ, որ կտրուկ մարդաքանակ էստեղ աճեց։ Երկրորդը դա այդ ծրարների հարցն էր, որ ասում են, նախագահը պնդում է, որ դրսից են բերել, հա, մարդիկ։ Մենք այդպիսի ֆիքսած բան չունենք, որ դրսից է։ Դա կարա լինի դրսից, դա կարա լինի հանձնաժողովի անդամները միամիտ երկու հատ տված լինեն։ Դա վերջում հաշվարկի ժամանակ երևա արդեն, երբ որ համադրենք բոլոր թվերը իրար հետ։ Ունեցել ենք փորձեր տարբեր թեկնածուների, ավագանու անդամների, որպեսզի մտնեն տեղամաս, բացատրել ենք, իրազեկել ենք, որ նու մենք չէ, հա, վստահված անձինք, մենք ֆիքսել ենք, որ իրազեկում են, որ դա թույլատրելի չի մինչև ժամը 8-ը, մինչև տեղամասի փակվելը, իսկ տեղամասը փակվելուց հետո այստեղ կարող է ներկա գտնվել միայն այս տարածքայինից թեկնածու հաշվարկին։ Ունեցել ենք կնիքների հետ կապված մի քանի միջադեպ, այդ շտամպերը, որ դրվում են, եւ ժուրնալում դեպք ենք ունեցել, մոռացել են դրել, դեպք ենք ունեցել, որ այդ կվիտոկը, որ տալիս է այդ բանը, հա, ապարատը, դրա վրա չի եղել, մի քանի տես դեպք ենք ֆիքսել, որ չի եղել, հանձնաժողովի անդամի միջոցով հետ են տվել, որ խփեն վրան։ Ունեցել ենք հակառակ պատկերը, որ մեկի վրա երկու տարբեր են խփել։ Այսինքն, բանի կահավորման հետ կապված խնդիր կար, որովհետև հետևը տեսնում եք լուսամուտներ են եւ ամբողջովին այսպես առավոտվանից լավ չէր փակված, ընթացքում արդեն սկսել են ծածկել ավելի լավ։ Ունենք իրավիճակ, որ դրսում փակցված ցուցակները, կնկատեք, մարդկանց համար հասանելի չեն, այսպես կյանքը վտանգելով, առողջությունը վտանգելով մարդիկ այդ այսպես դուրս են գալիս, բան, կախվում են, որպեսզի կարողանան իրենց գտնել, եւ դա բավականին վտանգավոր է իրականում ֆիզիկապես։ Այդ խնդիրն էլ այստեղ ունենք, ունեինք կուտակումների հետ զուգահեռ նաև ոստիկանության քանակի աճ դրսում, եւ հիմա տեսնում եք բացարձակ խախանդ եւ հանգիստ իրավիճակ։ Դուք ասացիք, որ ժամանակ առ ժամանակ տենց ակտիվանում էր հոսքը ընտրողների, ինչով։ Ասեմ, որ ֆիքսել ենք, որ այդ տրցակները, որ կան համարներով, հա, քվեաթերթիկների, իրենք տարբեր չափեր են անընդհատ լինում։ Եվ ոնց հասկացա, դա մենակ մեր տեղամասում չի այդ խնդիրը։ Այսինքն իշխանական թեկնածուին ավելի մեծ է, թե Պարբերաբար, հա, այդպես նկատում ենք, որ մեկը, վեցը, դեռ ավելի շատ են լինում, բայց տարբեր, այսինքն չեմ ուզում ֆիքսել ինչ-որ համարի վրա, ուղղակի տարբեր քանակ են լինում։ Ընտրողների հոսքի ակտիվացումը ձեզ ինչով է պայմանավորված։ Չեմ կարող ասել, որտեղ այստեղ նախորդ ընտրությունների մի քանի անգամ եղած դիտորդների հետ խոսակցությունից լսեցի, որ այսպիսի բան իրանք այստեղ չեն ֆիքսել։ Առաջի անգամա, որ անհամաչափ եւ անտրամաբանական հոսքի աճ լինի այսպիսի եւ կտրուկ։ Ես քանի որ այս տեղամասում առաջի անգամ եմ, իմ ոնց որ ֆունկցիաներ դա ընդամենը ֆիքսել, որ այս դրանից մինչև մուտքի աստիճաններ հերթեր էին, ինչ որ մի պահի, այո, եւ մենք դա իհարկե արձանագրել ենք, ֆիքսել ենք, նկարահանել ենք։ Արձանագրություններ կազմել են։ Մեր դիտորդական առաքելությունը այդ ամեն ինչը արդեն Գոհարը Մելոյան, կարծում եմ, արդեն դրա մասին կխոսի։